Ով ասեց քեզ ասա։ Ես կտանեմ քեզ ծարավտովը ետ կպիեմ, Փաշինյան։ Ու թեկուզ դատեսեք, կգամ ստե քաղմասում եմ աշխատեմ։ Չեմ վախում ոչ մի բանից։ Հավաքարար եմ աշխատել, հիմի պարապ եմ, գործ չունեմ։ Որ ձեր թոշակը 10,000 դրամով ավելանա, ինչի վրա կծախսեք։ Հացի, տան վարձը մի քիչ կհեշտանա։ Ոնց ինչի վրա։ Թոշակառուն այնքան հարց ա ունենում, ազի ջան, որ թոշակը իհարկե 30, օրինակ ես ինքս 39,000 թոշակ եմ ստանում։ Ինքս ինստիտուտավարտ եմ, չեմ աս, բայց ունեմ վարկ, թևս որ վիրահատվել ա, վարկ ևս էլ չեմ կարող ասել, հիմա հարկադիր եմ տալի 30%։ 27,000 գումարով։ Ինչ պետք է անես, ոչ մի բան։ Ոնց կարա չիմանա թոշակառուն։ Ու թոշակառուն չիմանա ինչի վրա զիբիլների մեջ քջուջ կանեն։ Եթե իր համար հաց կառնի, դեղ կառնի, այսօր դեղերը այնպես թանկ ա։ Իրան պիտի հարցնեք, ես ինձ ուր ես հարցնել։ Մենք ինչքան քիչ եղել ա, մենք հարմարվել ենք կյանքի հետ։ Դե թող Նիկոլ Փաշինյանը գա թոշակառուի կյանքով ապրի ու նոր որոշի։ Նախ եւ առաջ ինձ ասեք, ինչով ա բարձրացնելու, ես պատասխան հարցն եմ տալիս ձեզ, ինչով ա բարձրացնելու, դուք կարաք բացատրեք։ Կարաք բացատրեք, ինչ ունի ռեզոն ավելացնելու, որ ստացից հավատամ եք։ Է գոնե գնացեք ասեք քիչ խոստումներ տվեք։ Գնացեք ասեք քիչ խոստումներ տվեք մարդկանց։ Մարդիկ իրանց գլխի ճարը տենան։ Այդ կարաք ասեք։ Դե թող դրանով ինքը բավարարվի։ Եթե կոմունալը էդ կեշբեկը չի ազդում, ու ինչի՞ս ա պետք է լինի։ Էդ թոշակից կոմունալ ես տալի, գազը թանկ, ամեն ինչը թանկ, իսկ ինչով ապրեմ։ Ոչ է փետ են թողում անես։ Գնացին մի քիչ ճախճուղ հավաքեցիք, բերինք, էդ էլ օգուտ չի։ Չի, չգիտեմ, ինչի չեմ կարա ծախսեմ, ինչի 10,000 դրամը տենամ չեմ ծախսեմ, կշպրտեմ։ Ծախսել շատ բան կա։ Կոմունալ վարձեր, ուտելիք։ Գիտեք, երևի ինքը չգիտի, թե իր միլիոնները ոնց ծախսի, դրա համար էլ թվում ա, թե մարդիկ չգիտեն ոնց ծախսեն։ 10,000-ն էլ գումար չի ապրելու համար նորմալ։ Կարամ ու էլի չի բավարարի։ Չի բավարարի։ Ես ստանում եմ 42,000 դրամ, 52,000 դրամով ինչ եմ անելու։ Այդ 10,000-ը ստից բան է։ 10,000-ն ինչ է, իսկ մարդ կա, տղա կա, 10,000, 15,000 տալիս երկու հատ պապրոս է առնում։ 10,000-ն ինչ փող է, այդ ստից փող է, 10,000-ը։ Մի մասը կարող է մտածի կամ հաշվարկի ոնց ծախսի, մի մասն էլ կարող է չիմանա ոնց ծախսի։ Եթե մի հատ ասենք խմիչքի սիրահար մարդ ըլի, կարող է այդ ավելացրած թոշակը մի օրում ծախսի, գնա խմի, պրծնի։ Լավ ա ինքը գիտի ինչի վրա ծախսի։ Խի դեբիլ եմ, էն ինչ որ ես եմ ծախսում, ոչ մեկը չի ծախսի։